Ողջույն սիրելի հեռուստադիտող ջան, Շանթ հեռուստաընկերության եթերում X-Factor հեռուստաշոուի օրագիրն է, եւ այսօրվա մեր ողջ օրագիրը մենք նվիրում ենք Gigabit խմբին։ Gigabit։ Ողջունում եմ բոլորին։ Բախտ վիճակվեց շատ հեռուստաընկերությունը շատ լավ պահա մատուցում X-Factor նախագծի մասնակիցներին, կոնկրետ դուրս եկած մասնակիցների մասին օրագրով ուրախացնում են։ Ինչ ասեմ, ծնվել եմ ես Երևանում շատ դժվար տարիների ժամանակ, 88 թվին, նոյեմբերի 25-ին, դժվար տարիներ էր հայ ազգի համար, կոնկրետ մեր ընտանիքի համար էլ, մեր ընտանիքի մասին ավելի կոնկրետ ասեմ, ունեմ մեծ եղբայր, որը կյանքի ընթացքում ինձ շատ լավ ընկեր է, եւ երևի թե իմ դաստիարակության մեջ իր համակն էլ է շատ մեծ, չգիտեմ, երևի թե մենք եղբայրներով իրար կոմպենսացնում ենք այդ պահով, որովհետեւ ես այդքան սեր չունեի գրքերի հետ, այն փողերը, որ հատկացնում էին առօրյա ծախսի համար մեր ծնողները, ես ծախսում էի ախմախությունների վրա, ծամոնների, ինչ, դե երեխայական երևի ինչ-որ պահեր, իսկ եղբայրս գնում էր գրախանութ և գնում էր գրքեր, որը որ չէր կարողանում հետո բերեր տուն։ Մայրս երաժիշտ է, դաշնակահար, դա իր առաջին մասնագիտությունն է, երկրորդ մասնագիտությունը իր նկարչությունն է, քան նաև նկարիչների միության անդամ է, դժվար ու երկար ճանապար ենք անցել երաժշտական կյանքի մեջ, ես ու մամաս, որ անպայման պետք է վեճ լիներ ամեն օր, երբ որ ես գալիս էի տուն երաժշտական դպրոցից, չզարգացավ իմ երաժշտական գրականության մասը, բայց սլուխը շատ զարգացավ, ու ինչ ստեղծագործություններ ես կատարում էի երաժշտական դպրոցում, ես կատարում էի միայն սլուխով։ Հայրս առաջին մասնագիտությամբ նետաձգության սպորտի վարպետ է, եւ 80-ական օլիմպիադային ինքը իր խմբով, իր աշակերտների հետ մեկնել էր Ռուսաստան, որտեղ որ այդ օլիմպիադան անցնում էր, ասում էի, որ մամայի հետ միշտ վիճում էինք իր արշնարումով, պապայիս գլուխը տրակում էր ուղղակի վեճերից, բայց ինքը շատ հպարտանում էր այն պայրին, երբ որ գալիս էր, մասնակցում էր մեր կոնկուրսներին, երբ որ ես նվագում էի։ 90-ականների սկզբին եղան դժվարություններ, կոնկրետ մեր ընտանիքի համար, և հայրս մեկնեց Վիետնամ, Վիետնամից հետո ինքը մեկնեց Ռուսաստան, Մոսկվա, ինքը շատ երկար սպասում էինք իբրենք վերադառնալու, վերադարձավ ու ասեց, մենք 10 օրից գնում ենք բոլորով, շոկի
ստացել եմ ոչ մեդալով, որովհետև իմ վարկը չթողեց ինձ, իմ ուսմանը խանգարեց։ 11-րդ դասարանին զուգահեռ ես ընդունվեցի համալսարան միջազգային հարաբերությունների ֆակուլտետ 2009 թվականի նոյեմբերին ես եկա Երևան։ Չէ, նոյեմբերի 11-ին եմ եկել։ Ամ լավ առիթով, որտեղ եղբայրս ամուսնացել։ Եվ տենց անցավ կես տարի, սկսվեց հոկտեմբեր ամիսը, եւ նոյեմբերին մենք իմացանք, որ գույություն ունի մի նախագիծ, որը կոչվում է X factor, որի մասին ես մինչ այդ լսել էի, բայց տեսել էի, տենց ասեմ, ինտերնետ կայքում, կոնկրետ Ուկրաինայում էր դա անցկացվում, չէ։ Հա, Ուկրաինայում էր անցկացվում եւ մինչ այդ Անգլիայում, մինչև X factor-ը, եղավ շատ հաճելի դեպք իմ հետ։ Հունիս ամսին ես ծանոթացա մի երկու շատ լավ անձնավորությունների հետ, որոնց հետ մենք կազմեցինք խումբ Gigabit հունիսի 28-ին։ Gigabit. Ես ծնվել եմ քաղաք Երևանում, չեմ հիշում որ հիվանդանոցում, ծնողներս մասնագիտության բժիշկ են։ Երբ որ ես ծնվել եմ, արդեն վատ տարիներ անցել էին, իմ մոտ Բագրատի պես չի եղել, շատ լավ տարիներ էին, բայց քանի որ աշխատանքի տեսակետից մի քիչ լավ չէր, մենք գնացինք Մոսկվա ամբողջ ընտանիքով, հայրս, քույրս, ես ասեմ ինչա։ Այնտեղ երկար ժամանակ չմնացինք, քանի որ հայրս շատ էր նեղվում, ինքը պատրիոտ մարդ է ու ուզում էր իր հայրենիքում լիներ, իր ծնողների կողքին, դրա համար հետ վերադարձանք։ Դրանից հետո ես 6 տարեկանում ընդունվեցի դպրոց, 132 միջնակարգ դպրոցը, հետագայում տեղափոխվեցի ֆիզմատ, ասեմ որ սլուխ ընդհանրապես չունեն, երկել, ու ես փոքր ժամանակ շատ լավ էի երգում, ինձ իմ սոլֆեջոյի ուսուցչուհին միշտ ասում էր, որ հանկարծ չթողնես, որտեղ երբ որ ձայնից սկսեց կոտրվել, ձայնդ կկորի։ Ես իրան իհարկե չլսեցի ու իմ ձայնը կոտրվեց։ 2 տարի առաջ Լիտվայից մեր Հայաստան եկավ մի շատ լավ անձնավորություն, որի հետ մենք ընկերացանք, ու առաջ անգամ ես բիթբոքս հասկացությունը իմացա իրենից, ցույց տվեց, բան պատմեց, ինձ շատ հրապուրեց, ու ես գնացի տուն ու ամբողջ օրը ես նստած էի համակարգչի դիմաց ու սովորում էի տարբեր վիդեոներ նայելով։ Get ready for the most exciting thing you've ever heard come out of somebody's mouth. Անցավ մոտ 6 ամիս ու ինձ կանչեցին առաջի համերգին։ Համերգից հետո մեզ ասացին, որ դուք շատ լավն եք, շատ լավա որ դուք կաս, բան, սենց, բայց ոչ մի հետևանք չեղավ, միայն գովացին ու վերջ։ Անցավ մոտավորապես եւս կես տարի ու իմ ընկերներից մեկը զանգահարեց ինձ ու ասաց, որ գտել եմ քեզ նման մեկին, մի գժի, ու մենք կասկադում ենք, արի տեսնվենք, եւ այլն եւ այլն։ Բաբա, իմ կյանքը տենց հետաքրքիր չէ։ Ով կարող է ասել, ոնց սանիչ կիշնի միդիավոր, Անդրանիկն է զորավոր, կոչված պաշապարավոր։ Կաճ Անդրանիկ մեր զորավոր, կտակ ես թողել մեզ համար, թե մեր ազգին բան պատահի, ասկովի տարնանք վիդայի։ Գիգաբիթ. Родился я в городе Байкальске,
Ոտ։ Ծնվել եմ Բայկալց քաղաքում 1989 թվականի հունվարի 20-ին։ Ես ձմռան մարդ եմ, շատ եմ ցույց սպորտի ձմեռային տեսակները։ Իմ կյանքից կարող եմ ասել, որ երաժշտությունից բացի զբաղվել եմ բռնցքամարտով։ Քանի որ հայրս վոլեյբոլիստ է, նա ցանկանում էր, որ ես զբաղվեմ սպորտի այդ տեսակով։ Սակայն ես գիտակցում եմ, որ ինձ անհրաժեշտ է զբաղվել ավելի ագրեսիվ սպորտաձևով։ Мне нужна какая-то вот драйв и агрессия какая-то нужна. Ну, естественно, так скажем. Բնականաբար իմ կուրքերն են Ռոյ Ջոնսը, Մայք Թայսոնը եւ Մուհամեդ Ալին։ Իմ կարծիքով նրանք բռնցքամարտի արքաներն են, սակայն ավելի շատ երկրպագում եմ Թայսոնին։ Կարելի բոքսը на них в основном ориентировались, но я в основном ориентировался на Тайсона, так скажем, мой тренер. Իմ մարզիչը փորձում էր ինձ մարզել Թայսոնի ոճով եւ ինձ հաջողում էր այդ սպորտաձևը։ Очень много. Ստացել եմ բազմաթիվ պատվոգրեր եւ մեդալներ։ А что касается музыки, с музыкой связанным я был, значит, ինչ վերաբերում է երաժշտությանը, մանկուց ծնողներիս պարտադրմամբ հաճախել եմ ակորդիոնի դասընթացների։ Մոտ 3 տարի նվագելուց հետո դադարեցի հաճախել։ Дали музыкальную школу. Значит, играл я на аккордеоне в этой же школе параллельно. Նույն դպրոցում զուգահեռ այցելել եմ նաև թատերական խմբակ։ Մտածում էի այստեղ ընդունվել Ստանիսլավսկու անվան պետական դրամատիկական թատրոն, սակայն չստացվեց եւ ընդունվեցի Սլավոնական համալսարանի բիոքիմիայի բաժին։ Поступил в Славянский университет, значит, на факультет биохимии боксом. Ես կամարտով շարունակել եմ զբաղվել նաև Հայաստանում, Էշմիածին քաղաքում, քանի որ ապրում եմ այնտեղ։ Только уже в Эшмиадзине, потому что я сам из Эшмиадзина. Купили мы там дом. Причины, почему мы живём там, много причин. Во-первых, это, так скажем, мы считаем так нашей семьёй, что Эшмиадзин считает. Իմ ընտանիքը համարում է, որ Էշմիածինը երկրորդ Վատիկանն է եւ Հայաստանի երկրորդ մայրաքաղաքը։ Մենք այդպես ենք համարում։ Այնտեղ կան բազմաթիվ եկեղեցիներ, Էշմիածինը պատմական հարուստ վայր է։ Богатое это место, где мы живём. Как я уже говорил, просто я бросил бокс. Здесь занимался боксом. Ինչպես արդեն ասացի, բռնցքամարտը թողնելուց հետո ազատ ժամանակս լցնում է երաժշտությամբ։ Ставить этот вид спорта, заниматься уже наукой. И у меня, естественно, было очень много времени свободного, я начал заниматься музыкой. Очень мне нравится это дело, очень сильно. И как раз мой друг, уже его, наверное, знаете, это наш саксофон. Ինքերս երևի արդեն գիտեք, մեր սաքսոֆոնահար Միքայել Բաբայանը ինձ ծանոթացրեց բիթբոքս երաժշտական ոճի հետ։ С этим видом искусства я с удовольствием этим начал заниматься. Вот с ребятами. Տղաների հետ ծանոթացել եմ պատահական Կասկադում։ Вот. С самого начала мы даже не думали. Սկզբից չենք էլ մտածում խումբ հիմնելու մասին։ Գաղափարը ծնվեց մոտ արդեն 3 ամիս շփվելուց հետո։ Через где-то 3 месяцев нашего общения. Значит, отец у меня закончил институт МВД в Белгороде. В Белгороде закончил институт. Gigabit. Մեր առաջին ելույթից հետո, որը կայացավ հունիսի 28-ին, մենք որոշեցինք կազմել խումբ եւ մտածում էինք անվանման մասին։ Այնքան տարբեր վերսիաներ եղավ, այնտեղ չի Iron Beat, չգիտեմ, Iron Box, որը որ beatbox-ի հետ կապ կունենա ու ինչ որ թեմատիկական Iron Box-ի շում եմ էդ։ Հա, ու մտքիս եկավ Gigabit, կոնկրետ Gigan հունական բառը։ Դա ինչ որ չափ է որոշում իր անունի մեջ, բիթն էլ որպես ուդար, մեծ ուդար, ամենամեծ հաջողությունը մինչև X Factor-ը մեր մոտ եղել է Երևանի Երևան միջոցառման ժամանակ օպերայի Բաքու, հազարավոր պուբլիկա եւ շատ լավ ընդունվեց մեր առաջ գործը, ամսի 26-ն էր թե ամսի 27-ն էր, նոյեմբեր թե հոկտեմբեր։ Նոյեմբեր։ Ոնց որ թե նոյեմբեր ամիսներ։ Չեմ հիշում արդեն։ Անցանք audition-ը եւ մեկ շաբաթ հետո մենք կանչեցին առաջի փուլին մասնակցելու։ Մտավախություն ունենք, որ չի ընդունվի։ Բայց առաջի փուլից հետո արձագանքներից հասկացանք, որ ամեն ինչ նորմալ է։ Առաջի գալա համերգին մենք ընկանք վտանգավոր գոտի, որտեղ մենք
Շեղվել ենք մեր թեմաներից։ Մենք ոչ թե շեղվել ենք, այլ երբ որ մեր առաջ դրվեց հանձնարարություն թեմատիկական ներկայանալ և հլևոր որ առանց փորձի հեռուստատեսության հետ ոչ աշխատել ենք, ոչ հասցրել ենք վոկալիստի հետ երկար ժամանակ պարապել, ընտրեցինք շատ լավ երգ, չգիտեմ, երևի թե զուգադիպեց, հետո շատ մոդա անգավետ երգը, երևի թե զուգադիպեց մեր կատարումից հետո, համայն ուղղակի ժողովուրդը իմացան, որ տենց երգել կա կամ կգատենց խումբ բոմբոքս անունով, առաջի հագալամերգից հետո վտանգը, որ գոտում ընգնելը մեզ չի կոտրեց, այլ ավելի ստիպեց, որ մենք ավելի պատասխանատու վերաբերում ենք այն ամենը, ինչ որ ներկայացնելու ենք, երկրորդ գալահամերգին փորձեցինք ինչ-որ մի մաքսիմում հասցնենք անել մի շաբաթվա ընթացքում, որպեսզի երկրորդ գալահամերգին ապացուցենք, որ մենք կարող ենք և ուրիշ լինել, ուրիշ ոճի մեջ։ Ժողովուրդը հավատաց և քննարկության ամփոփման օրը մենք հասկացանք, որ ունենք հնարավորություն շարունակելու։ Երրորդ գալահամերգի ժամանակ, երևի թե երրորդ գալահամերգը իմ համար ամենահիշվողներից մեկն է, որտեղ կոնկրետ իմ համար լավագույն ելույթներից մեկն է 70-ականներին նվիրված գալահամերգը։ На мой взгляд, самый запоминающий. Ինձ համար ամենահաջողված ելույթը այն էր, երբ Վազգենը զրուցում էր հեռուստացույցի հետ։ Հումորային շատ լավ համար էր։ Он разговаривал с телевизором. Седьмой гала концерт. Самый запоминающийся, потому что, не знаю, мне очень юморной был номер. На самом деле. Еще, наверное, запоминающийся. Եվ այն գալահամերգը, երբ մենք ներկայացանք որպես շամաններ, սակայն համարը չգիտես ինչու չընդունվեց հեռուստադիտողի կողմից. Но почему-то зрители это как бы не восприняли так. Իմ համար ամենահիշվող համարը մեր վերջին գալահամերգի համարն էր, ու ասեմ, ещё этот. Այն որ չի ասվել, մենք երբ որ գորի հետ պարապում ենք այդ համարը, մենք արդեն գիտակցում ենք, որ երևի դուրս կգանք և գորհետ պայմանավորվել ենք, որ այս համարը պետք է ամենալավը լինի ու պետք է որ սպազորը դուրս չգանք, էլի ոնց ասեմ այդ հայերեն։ Դա, կոնյուշտ։ Ինձ թվում է, որ բոլոր մասնակիցներն է, որ դուրս են մնացել նախագծից այս ընթացքում, բոլորն էլ պատվով են դուրս մնացել, որովհետև բոլորն էլ շատ տաղանդավոր մարդիկ են, երաշտական և ունեին մի նպատակ, գերել մարդկանց սրտերը իրանց արվեստով, շատ մեծ գնահատական էր մեր համար, մեր վերջին քվեարկության ամփոփումից հետո, երբ որ մեր երկրպագուները դուրսը գոռում էին մեր անունը։ Դահլիճի արձագանքից ելնելով մենք չենք կարծում, որ դուրս կգանք, չնայած իմ նկատելով X-Factor-ում այդ ստատիստիկան տենց է, որ ամենալավ ելույթից հետո մասնակիցը դուրս է գալու։ Երևի նրանից է, որ երբ որ մասնակիցը լավ է ելույթ ունենում, երկրպագունները մտածում են, լավ, քվեարկենք, չքվեարկենք, մեկ է կանցնի ու ամեն անգամ նույն պատմությունն է լինում։ Դենց որ ժողովուրդ ջան, երկու մասնակից է մնացել, հանգարդ տենց չմտածեք, քվեարկենք։ Շատ անգամ ասել եմ և կկրկնվեմ, որ շնորհակալ եմ իրոք X-Factor նախագծին, Շանթ հեռուստաընկերությանը, որ բախտ վիճակվեց կոնկրետ մեզ, ծանոթարել լավ մարդկանց հետ, պրոֆեսիոնալների հետ, շատ լավ օրեր և շատ լավ օրեր, ժամեր և վարկյաններ մեզ պարգևեց X-Factor նախագիծը, ու գիտենք, որ այդ պահը ոչ մի բան ինչ-որ մենք կարել ենք, իզուր չեն կարել։ Ուզում եմ ասեմ, որ ոչ բոլոր երաժիշտներն են կամ արվեստագետներն են սկսում իրանց ճանապարհը սենց հաջողությունից։ Մեր համար սա իրոք մեծ հաջողություն է, որ մենք գրավել ենք երրորդ, մեր համար դա շատ պաշտոնական տեղ է։ Եվ սկսել մեր արվեստի մեջ կյանքը հենց X-Factor նախագծի երրորդ տեղից, դա մեր համար շատ մեծ հաղթանակ է։ Все концерты есть в интернете. Так что, если кто не посмотрел, смотрите в интернете. Не серьезно. Рекламы сомневаюсь. Гигабит. Այսօր այսքանը, սիրելի հեռուստադիտող, մենք արդեն կհանդիպենք վաղը, այսինքն կիրակի օրը եզրափակիչ փուլի ժամանակ, իսկ դուք եղեք ակտիվ, քվեարկեք, որպեսզի ընտրվի լավագույնը։ Հաջողություն։